Բա ոնց չգիտեմ։ Գիտենք, Սամվել Կարապետյանը Գանձաքարի թոռ է։ Ու ամեն տարի մեր նոր տարուն ամեն ընտանիքի համար 5 կիլո, 5 կիլոգրամ կոնֆետ ա ուղարկում, 6000, 8000 դրամանոց։ Նա մեր թոռն է։ Իրան մաման իրան պատվիրել ա, որ իմ գյուղացիք են, ես ընդեղի ջուրն եմ խմել, ընդեղի օդն եմ շնչել։ Խնդրում եմ, ինչքան քու գործերը լավ լի ու դու կարենաս, օգնես իմ ժողովրդին, ամեն տարի նոր տարվան կտաս։ 10 տարի ա ամեն տարի տալիս ա։ Ինձ այն մարդիկ, ովքեր որ բարեգործական գործողություններ են կատարում, ես հավանում եմ։ Ուժեղ Հայաստան կուսակցության ձեր վերաբերմունքը դրան։ Տեղյակ։ Ո՞նց եք վերաբերվում իր թեկնածության։ Վատ չեմ վերաբերվում։ Շատ լավ։ Ինչքան վատ լինի, Նիկոլս լավ կլինի։ Շատ լավ եմ վերաբերում։ Ես իր կողմնակիցն եմ և իրան հարգում եմ։ Դա իմ կողմից։ Օրինակ վերաբերմունքի հարցով ես այդ մարդուն ճանաչում եմ, ստեղ էլ բարեկամություն ունի էսեն։ Նրա սիմպաթիան ինձ ավելի ա դուր եկել, քան թե Փաշինյանին։ Նա մարդկային տղա է։ Բոլորի մասին էլ լավ կարծիք ունեմ, որ ժողովրդի համար մտածում է, բոլորի մասին էլ լավ կարծիք ունեմ, թող ընտրվի նա, ով որ ժողովրդի թիկունքին կկանգնի։ Ես շատ լավ եմ իրան վերաբերվում։